Արտաքին գործերի նախարար աշխատող Արարատ Միրզոյանի դղյակն են հրապարակել նկարը։ Միրզոյանը շատ տիպիկ խորհրդանիշ է հարստացող պաշտոնյայի։ Անգամ ապառիկով հեռուստացույց չէին տալիս, իսկ իշխանության գալուց մի քանի տարի անց դղյակ ունի։ Իրեն բերած քաղաքացին էլի բոբիկ է, ինքը դղյակ է հետ գցել։ Ու արդարանում է, թե բա հայտարարագրում կա տունը, վարկով է, թալանված չէ, ապօրինի չէ, էս չէ, էն չէ։ Ու որ ամենախնդալուն է, վերջում ավելացնում է. Հայաստանի Հանրապետությունը մնալու է ինքնիշխան։ Հայաստանի ինքնիշխանությունը էդ ինչ կապ ունի քո դղյակի հետ։ Ռազ որ հասցրիր բանը ինքնիշխանությանը, հարցնեմ, պարոն բանակցող, բա այն օկուպացված 200 քառակուսի կիլոմետրը ե՞րբ ես հետ բերելու, որ վերականգնես այդ Հայաստանի Հանրապետության այդ ինքնիշխանությունը։ Ու ընդհանրապես ինքնիշխանությունից խոսացող Արարատ Միրզոյանին ահազանգեմ, գնա պասպորտ սեղան ու տեր կանգնի անվանդ։ Ծննդականում Արարատ է նշված, հեսա ստիպելու եմ փոխել ինքնիշխանը։